իրականացնում են ֆոնոգրաֆիկական աշխատանքներ, որովհետև ինֆորմացիա է ստացվել, որ հնարավոր է, որ ծնունդի տակ մեքենա լինի մնացած, բայց այդ ամեն ինչը ճշտելու համար հիմա փրկարները իրականացնում են այս աշխատանքները, մինչև ճանապարհ շինարական ընկերության տեխնիկան կմոտենա եւ կսկսի մաքրել այս հատված։ Այս պահին Տաշիրի կոմից գալիս է ձյուն փչող ռոտոր տեսակի ավտոմեքենա, Ստեփանավանի եւ Գյուլակարագի համայնքային տրակտորներն են գալիս, գալիս է Արգիշտի ճանշինի մեծ թրթուրավոր տրակտոր, ինչպես նաեւ Պագրուշի կոչվող այդպիսի ոտ, այդպիսի տրակտոր մեծ։ Սպասում ենք տեխնիկան հասնի։ Այս պահին ծանր տեխնիկան բերման ընթացքում է ճանապարհին, հա։ Thank you.